Դուք գիտեք, որ աշխարհը հələ շոկերը չեկած արդեն մերկանում են։ Անամոթ, ինչ տեսակ, ասեք, իրոք որ դրանք դրա մեջ հաճույք են զգում։ Սատանան պիղծ ոգին մարդկանց այդ վիճակ է տանում։ Նրանց հագուստները, նրանց կիսամերկությունները։ Ինչ ժամանակ ենք ապրում։ Ես եղել է դեպք ասել եմ, կգա ժամանակը, կգա ժամանակը, պարկեշտ հոգևորների, պարկեշտ հոգևորների կդնեն ոնց ասած խանգարված մարդկանց տեղ։ Այդքան մեղքը պետք է կուրացնի։ Մարգարոյության մեջ գրված է, ինչքան գիտեմ, Երեմիա մարգարոյության մեջ գրված է, քո անիրավության պատճառով քո մերկությունդ պետք է բացվի։ Քո գարշապարը պետք է բացվի։ Այդ բոլորը գալիս է մեղքի եւ պղծության պատճառով։ Որպես նորից եմ ասում անարգանք։ Իմ աղաչանքն է երիտասարդներ։ Ինչքան դեպքեր կա, ծնողները խոսում են, ասում են, զավակս մաքուր հագիր, պարկեշտ հագիր, բանի տեղ չեն դնում։ Այսինքն դրանք գայթակղություններ են։ Այնպես չէ, որ ամեն անգամ եղբայրները խոսեն, ընտանիքը խոսի, հայր ու մայրը խոսեն։ Հնազանդվենք Տիրոջ խոսքին, ամեն ինչի մեջ պարկեշտություն։ Երիտասարդների մասին եւ բոլորի մասին է խոսքը։